Շնորհակալություն։ Սր պարոն Աբովյանը ասաց, որ ես փայլուն իրավաբան եմ, ես էլ շարունակեմ կոմպլիմենտները, պարոն Մարուկյան։ Իրոք դուք էլ փայլուն մանիպուլյատոր եք իրականում։ Երևի ըտենց փայլուն մանիպուլացնել երկրորդ որևիցե քաղաքական գործչի տրված չի։ Հիմա ինչա տեղի ունեցել։ Ձեր ֆրակցիայի ներկայացիչը հիմնական զեկուցողը այս նախագծով։ Գալիս է ամսի փետրվարի 10-ին առաջին ընթերցումից առաջ հանձնաժողովի նիստին նախագիծը ներկայացնում, ասում է մեկուսի տեսակության մասին է նաև խոսքը։ Նույնը կրկնում է ապրիլի 9-ին։ Նույն կերպ հասկացել են Բարգավաճ Հայաստանի մեր գործընկերները, Տիկին Զորաբյանը իր ելույթում եւ պարոն Պետրոսյան ասաց, այո, պետք է հնարավորություն լինի մեկուսի առանձին տեսակցելու, որովհետեւ կարող է ուրեմն համապատասխան աշխատակցի մոտ կաշկանդվեն։ Այսինքն սա միանշանակ է, որ դուք առաջարկել եք մեկուսի տեսակցություն։ Դրանից հետո այդ հանձնաժողովի նիստերից հետո կառավարությունը բերում է առաջարկ, ասում է, լավ, եղել է ժամանակին պրակտիկա, չնայած հիմա չկա այդ պրակտիկան, ինչը նույնպես Տիկին Զորաբյանն էլ հաստատեց, բայց եկեք օրենքում հստակ գրենք, որ падգամավորը կարող է մտնել ցանկացած խուց, հաղորդակցվել այնտեղ գտնվող անձանց հետ, եթե ցանկանա մեկուսի տեսակցել դիմի քննիչին եւ քննիչը կարողանա դա մերժել մենակ պատճառաբանված որոշմամբ։ Դուք ասեցիք ոչ։ Դուք մերժեցիք այդ առաջարկը ու դրանից հետո նոր դուրս եք եկել այս ամբիոնից, ասում եք ձեր ելույթի 3-րդ րոպեի 10-րդ վայրկյանը։ Տեսակցելու մասին չի խոսքը։ Պատգամավորը տեսակցող չի, բայց եթե տեսակցելու մասին չի խոսքը, ինչի՞ եք տեսակցության 15-րդ հոդվածում փոփոխություն նախատեսող նախագիծ բերում։ Կարո՞ղ եք դուք տեղյակ չեք նույն ֆրակցիայի ներսում ձեր հիմնական զեկուցողը ինչ նախագիծ է զեկուցում եւ ինչպես է զեկուցում հանձնաժողովում։ Հիմա դուրս եք գալիս ուրիշ բան եք ասում եւ դա փորձում եք ներկայացնել, որ այ տեսեք իմ քայլը նույն են մեկնաբանության կրողն ա որը եւ անում էր Հրայր Թովմասյանը եւ ուզում ա դեն շարունակի։ Եվ երբ որ այս առաջարկը հանձնաժողովում մերժվում էր, մենք պետա իրավականի մեր պատկանունները ասում են, լավ, ինչի են մերժում։ Իրանց սաղ ասած խնդիրները փակվում ա։ Հիմա հասկացանք ինչի եք մերժել։ Մերժել եք, որ դուք այսենց ելույթ ունենաք, որ դուրս գաք մեզ մեղադրեք Հրայր Թովմասյանի վարած քաղաքականությունը շարունակելու մեջ, որտեվ դուք չունեք նպատակ, որպիսի լավ նախագիծ ընդունվի։ Դուք ունեք նպատակ սենց ելույթ ունենալու եւ իշխանությանը ներկայացնելու որպես Հայաստանի Հանրապետական կուսակցության հետևորդներ եւ նույն գաղափարատանողներ։ Էսա ձեր նպատակը։ Եվ նորից, եթե այնուամենայնիվ լավ չեք հասկացել, չեք իմացել ինչ ա ներկայացվում ձեր զեկուցողի կողմից, առաջարկեք, մենք դեմ քվարկենք, վերադարձնենք առաջին ընթերցում ու ձեր ասած խնդիրը, որ այսօր պրակտիկ չկա, բայց մտավախությունն եք, որ լինի, այդ մասով կարգավորում նախատեսենք։ Եվ եկեք ֆիքսենք, որ եթե դուք դրան չեք համաձայնվում, դուք եք ջատագովը, որպեսի падգամավորների իրավունքները հնարավոր լինի երբևիցե նույն սխալ մեկնաբանությամբ, ինչպես ՀԿ-ի ժամանակ, սահմանափակել եւ ոչ թե իմ քայլը խմբակցությունը։ Շնորհակալություն։